Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովի նիստի առցանց հետևող մեր քաղաքացիներ։ Ազգային ժողովի այս բարձր ամբիոնից առաջին հերթին խոսքս ուղում եմ ձեզ։ Այսօր Հայաստան Դաշինքի կողմից առաջադրվել եմ ազգային ժողովի փոխնախագահի թեկնածու։ Շնորհակալություն եմ հայտնում գործընկերներիս այդ վստահության համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև պատիվ ունեմ Դաշինքի գործընկերներիս իմ թեկնածյունը պաշտպանելու և աջակցելու համար։ Թյուր ընկալումներից խուսափելու համար ի սկզբանե ուզում եմ հստակեցնել, որ իմ թեկնածյան առաջադրումը ոչ պաշտոնի ձգտում է, ոչ էլ իշխանության հետ քաղաքական համաձայնությունների կուլիսային պայմանավորվածությունների արդյունք, այլ մեր երկրի օրենքի սահմանադրության 104-րդ հոդվածով սահմանված նորմ, համաձայն որի ազգային ժողովի նախագահի տեղակալներից մեկը ընտրվում է ընդդիմադիր խմբակցությունների կազմում ընդգրկված պատգամավորների թվից։ Սա քաղաքական համակարգի փոխզսպումների, հակակշիռների, ընդդիմության քաղաքական իրավունքների ապահովման, իրացման հիմնական պահանջներից։ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունների արդյունքում քաղաքական ընդդիմությանը վերապահվեցին խորհրդարանական մի շարք կարևոր լիազորություններ, որոնք ժողովրդավարական պետության քաղաքական համակարգում հավասարակշռության ապահովման կարևոր գործոն են։ Այն անհրաժեշտ է երկրի ժողովրդավարության, կայունության և միջազգային բարկանիշի համար։ Այսպիսով, ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահ ունենալը սահմանադրական պահանջ է և ենթակա է կատարման։ Անկախ քաղաքական մեծամասնության նախասիրություններից և քմահաճույքից։ Այլ պայմաններում գուցե մենք կարող ենք արձագանքել խորհրդարանական մեծամասնության բանակցությունների միջոցով համախոհությամբ ԱԺ ղեկավարություն և այլ մարմիններ ձևավորելու առաջարկին։ Սակայն մենք չենք կարող համաձայնություն ունենալ մի իշխանության հետ, ում օրոք կորցրեցինք մեր հայրենիքի մի կարևոր մասը։ Մենք չենք կարող համաձայնություն ունենալ մի իշխանության հետ, ում օրոք ունեցանք հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր վիավորներ և տնավեր մարդիկ։ Մենք չենք կարող համերաշխ լինել մի իշխանության հետ, ում գործունեության արդյունքում վտանգված է մեր երկրի տարածքային ամբողջականությունը։ Մենք չենք կարող պայմանավորվել մի իշխանության հետ, ով մեր ընկերներին կեղծ մեղադրանքներով, օրենքի և սահմանադրության կոպիտ խախտումներով պահում է կալանքի տակ, իսկ մեր մյուս թիմակիցներին իրենց քաղաքական հայացքների համար ենթարկում քաղաքական բռնաճնշումների և հետապնդումների։ Այդքանով հանդերձ մեր և օրվա իշխանության հակադրությունը անձնական և անհատական չէ, այն ավելի խորը և գաղափարական հիմքեր ունի։ Ընդդիմության և իշխանության հակադրության բուն առարկան հայության, Հայաստանի և Արցախի ներկայի և ապագայի վերաբերվող տեսլականը։ Եթե կարճ փորձեմ ձևակերպել կամ բանաձևել, ապա ընդդիմության տեսլականն է կերտել լիարժեք պետություն, որն ընդունակ է պահպանել հայ ինքնությունը, զարգանալ, առաջ մղելով ազգային կենսական շահեր։ Իշխանության քողարկված նպատակը, քանի որ ասում եմ քողարկված, որովհետև հայտարարությունները և գործողությունները այլ են։ Իշխանության քողարկված տեսլականն է, պահպանելով պետության նոմինալ գոյությունը, ձերբազատվել ազգային ինքնությունից, հրաժարվել մեր սերունդների անժամանցելի իրավունքներն ու շահերը պաշտպանելու առաքելությունից։ Մենք մերժում և անընդունելի ենք համարում
Երկրի ապագայի մասին օրվա իշխանության այս պատկերացումները, համարելով այն ինքնաոչնչացման և կործանման ճանապարհ։ Այո, ահա սա է մեր և օրվա իշխանության հակադրության բուն պատճառը, առարկան և էություն։ 2021 թվականի հունիսի 20-ին ազգային ժողովի արտերտ ընտրությունը ըստ էության չհանգուցալուծեց համակարգային ճգնաժամը։ Այն նորանոր դրսևորումներ է ստանում, սպառնալով պետականության գոյությանը։ Վտանգված է մեր երկրի տարածքային ամբողջականությունը։ Խորանում է սոցիալ-տնտեսական ճգնաժամը։ Ես շարունակում եմ պնդել, որ այսօրվա իշխանությունը ի վիճակի չէ դիմագրավել մեր երկրի առջև ծառացած մարտահրավերները։ Ուստի այս իշխանության հետ ապագա չկա։ Սիրելի հայրենակիցներ, հանդես գալով իբրև ազգային ժողովի փոխնախագահի թեկնածու, ցանկանում եմ ներկայացնել իմ գործունեության, ընտրվելու դեպքում իմ գործունեության առանցքային մի քանի ուղենիշներ և սկզբունքներ։ Նախ սահմանադրության ընդդիմությանը վերապահված ազգային ժողովի նախագահի փոխնախագահի գործունեությունը ծառայելու է անցնող ամիսներին քաղաքական հրապարակային պայքարի ելած իմ ընկերներին, հազարավոր մեր զինակից գաղապարակից հայրենակիցների պահանջներին, որոնք իրավացի են երկիրը պատերազմում պարտության տարած 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն հայտարարությունը ստորագրած իշխանությունը պետք է հեռանա։ Ազգային ժողովի փոխնախագահ ընտրվելու դեպքում դառնալու եմ ընդդիմության ձայնը ազգային ժողովի նախագահությունում և խորհրդում։ Լիարժեք իրացնելով փոխնախագահին տրված լիազորությունները, հակազդելու եմ այն բոլոր վտանգներին ու սպառնալիքներին, որոնք կանգնած են մեր պետականության առջև։ Վստահ եղեք, ազգային ժողովի փոխնախագահի իմ այդ կարգավիճակը չի փոխելու ոչ մեր առաջնահերթությունները, ոչ մեր ընդհանուր պայքարի թիրախները և ոչ էլ օրակարգերը։ Ես շարունակելու եմ իմ պայքարը այս դահլիճում, կապ չունի նստած կլինեմ նախագահությունում թե ներքևը, ես շարունակելու եմ իմ պայքարը Բաղրամյան պողոտայում, Ազատության հրապարակում և բոլոր այն հարթակներում, որտեղ դրա կարիքը կա։ Ազգային ժողովի փոխնախագահի աշխատանքը ևս մեկ լրացուցիչ գործիք է ընդդիմության համար, որով հնարավոր է քաղաքական հարթակ բերել և հետապնդել ազգային պետական շահը սպասարկող քաղաքական օրակարգեր։